Եթերում Գեղամավորն է զանգակի պատրաստած լրատվությամբ, բարի երեկո։ Հունիսի 27-ին մեկնարկեց ամառային զորակոչը։ Երեք մարտունու տարածաշրջանից մի խումբ նորակոչիկներ մեկնեցին ծառայության, իրենց պարտքը կատարելու հայրենիքին, մեր տեսանյութը։ Զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության Գեղարքունիքի մարզի տարածաշրջանային ստորաբաժանման բակից տղաները բանակ են մեկնում երգով, պարով և բարձր դրամատրությամբ։ Ամեն ինչ նորմալ է, սաղ լավ է, այն որ մեծ սրտով իր սրտե գնում ենք էլի Աստված մեր հետ, այսինքն բոլորի հետ էլի։ Ցանկանում ենք փորձանք ծառայություն, խելոք համը ոտով ծառայեն, հասնեն իրանց ընտանիքներին ու մտածեն ամեն դեպքում, որ իրանց տունը սպասող կա։ Ինչ դրամատրությամբ ես նկատել։ Շատ լավ, նորմալ, ակուրատնի։ Նորակոչիկների ծնողները հուզված, բայց միևնույն ժամանակ մեծ ոգևորությամբ էին ճանապարհում իրենց որդիներին։ Ցանկանում եմ բոլոր սալդատներին հաջողություն, աշխարհին խաղաղություն լինի, բարովեթան բարովի վրա դառնում։ Մեր այս բանակին ցանկանում ենք հաջողություն, երկարկյանք, մեր երկրին խաղաղություն եղի, մինչ զինվորներին կայունություն, կայուն զինվորներ ունենանք։ Մեր զինվորներին մաղթանքն մի է, ունենանք խաղաղ կայուն երկիր, բոլորի պարտքնապես դեսան ծառայեն։ Մենք ծառայել ենք, մենք պատերազմի մասնակցել ենք, բդիրանք էլ ծառայեն, որ մենք ունենանք երկիր։ Ցանկանում ենք մեր հայ զինվորներին հաջողություն, մեր սահմաններին խաղաղություն։ Այսօրվա վիճակով իմ երկու քրոջ թոռնիկներ գնում են բանակ, բայց ամեն մի հայ զինվորը իմ քրոջ կամ ախպոր թոռա, տարբերություն չկա։ Մենակ ցանկանում ենք բանակի հզորություն, մեր տղերը շատ ուժեղ են։ Թող հայոց աշխարհի խաղաղություն լինի մեր Հայաստանին, Աստված թողի իրանց հետ լինի, պահաբան լինի, լավ ծառայեն, վերադառնան հայրենիք իրանց ոճախում։ Բարի ծառայություն բոլոր զինվորներին։ Զինվորը մեր հպարտությունն է, իսկ բանակը ապագայի հանդեպ մեր հավատի ու լավատեսության առաջին երաշխիքը։ Հարկ ու պատիվ մեր զինվորներին։Մարտունիի քաղաքում կառուցվում է նոր հիվանդանոց։ Թե ինչպես են իրականացվում շինարարական աշխատանքները, դիտենք Շուշան Բաղդասարյանի և Արտակ Կարապետյանի պատրաստած տեսանյութում։ Կառավարության որոշմամբ և համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ Մարտունի քաղաքում կառուցվում է նոր բժշկական կենտրոն։ Խնդիրները շատ են, ասենք նոր մասնաշենքը մեծ է և մեր վերանորոգման համար ավելի շատ գումար է պահանջվում։ Որոշում կայացվեց, որ ասենք նոր մասնաշենք, նոր հիվանդանոց կառուցվի։ Նոր հիվանդանոցը հագեցած է լինելու ժամանակակից սարքավորումներով և նոր գույքով։ Սկզբնական շրջանում նախատեսված է եղել 55 մաճակալ, այս պայդրությամբ մոտ 90 նախատեսվում է, որ կավելանա։ Կավելանան նաև նոր բաժանմունքներ, իսկ ներկայիս հիվանդանոցի բաժանմունքները իրենց սարքավորումներով տեղափոխվելու են նոր մասնաշենք, նորացված տարբերակներով։ Նախատեսված չէր կատե, որը վերջում ավելացվա, որոշակի ծառայություններ կար, որ չունեինք, ֆիզիոթերապիա, խնդրել ենք, որ ավելացնեն և կառավարությունը նախարարության հավանության արժանացել, որ պետք է ընդգրկվի։ Դիալիզը կավակը մեծանա, այսօր ունենք դիալիզ, որ ժամանակով դրված է այստեղ, ասենք 5 մարճակալ հզորությամբ ընդեղ կունենանք առնվազն 8 կախված հիվանդների քանակից։ Հին մասնաշենքը հանձնվելու է պետքույքին, սակայն իմաստը հնարավորության դեպքում կշարունակեն շահագործել։ Ներկայացրել ենք, խնդրել ենք մարզպետին, կառավարության ներկայացված ծրագիր որոշակի հատված վերանորոգված պահվի հնարավորության դեպքում կամ ըստ նպատակի օգտագործել։ Շինարարության մեկնարկը տրվել է 2020 թվականի հունիսի 20-ին։ Այժմ իրականացվող շինարարական աշխատանքների մասին է ներկայացնում շինարարության տեղամասի պետ Աբราհամ Ստեփանյանը։ Պատվիրատուն Հայաստանի Հանրապետության առողջապահական ծիգն է, ֆինանսավորումը համաշխարհային բանկի կողմից է իրականացվել։ Արժեքը շինարարության մոտ 2 միլիարդ է։ Աշխատում ենք ըստ ժամանակացույցի։ Ճիշտ է, մեզ մի քիչ խանգարեց պատերազմը և կովիդը, ժամանակից մի քիչ մենք շեղվեցինք, բայց մենք լրացրել ենք դա, աշխատանքները մի քիչ ավելի երկար կատարելով օրվա ընթացքում, տարածքը ավելի օպտիմալ օգտագործելու համար, կավելանան աշխատանքային մակերեսները շենքում։ Նախագծային կազմակերպության պատվիրատու հետ մենք համատեղ զուգահեռ աշխատելով գնում ենք առաջ։
Շինարարության տեղամասի պետի կարծիքով, եթե աշխատանքների ընթացքում փոփոխություններ չարվեն, ապա հնարավոր է նշված գումարով շինարարությունը ավարտին հասցնել, իսկ այն նախատեսում են ավարտել 2022 թվականի հունիսին։ Նոր հիվանդանոցի կառուցման մասին շատերը տեղյակ են, շատերն էլ դեռ ոչ, սակայն այդ լուրը տարածաշրջանի բնակիչներին շատ ուրախացրեց։ Շատ լավ բան է, եթե ամեն ինչ ընդեղը տեղին եղի, թե բժիշկներով, թե ապարատուրաներով։ Չէ, տեղյակ չենք, բայց ուրախ կեղինք ուրտ։ Ես ինքս աշխատող եմ, լավ եմ տրամադրված, ավելի շուտ էինք սպասում, շատ ուրախ եմ։ Շատ լավ, թող լինի մեր ռայոնը։ Այո, իհարկե։ Շատ լավ, քանի որ սովետական այս կառույցը գտնվում է վթարային վիճակում և թեթև սեյսմիկ վիճակ, ու այն կարող է փլուզվի։ Նոր հիվանդանոցի կառուցումը ոչ միայն կբարձրացնի բուժսպասարկման որակը, այլ նաև կդառնա մարզի լավագույն բուժհաստատություններից մեկը։ Մարդու ներքին օրգաններից յուրաքանչյուրն իր առանձնահատուկ ու կարևոր դերն ունի ամբողջ կյանքի ընթացքում։ Խաթարվում է նրանցից որևէ մեկի ֆունկցիոնալ գործունեությունը, մարդը դադարում է առողջ լինելուց։ Միմյանց հետ շաղկապված ներքին օրգաններից որևէ մեկի հիվանդությունը իր բացասական կնիքն է թողնում մյուսների վրա։ Ժամանակակից բժշկությունը և այդ ուղղությամբ աշխատող գիտական աշխարը փորձում են լուծել մարդկության համար կարևոր այդ խնդիրները և անգամ նշվում են այն ժամկետները, երբ մարդու ներքին օրգաններից յուրաքանչյուրը հնարավոր կլինի փոխպատվաստել արհեստականով և արդեն կան որոշ օրգաններին փոխարինող նախատիպերը։ Այսօր բազմաթիվ բուժելի ու անբուժելի հիվանդությունների կողքին երիկամային հիվանդությունը ամենատարածվածներից մեկն է։ Աշխարհով մեկ տարածված ու մտահոգիչ այս հիվանդությունը շատերի դուրն է թակել։ Երիկամային ծայրահեղ ծանր հիվանդության ժամանակ հիվանդի կյանքը փրկելու միակ տարբերակը երիկամի փոխպատվաստումն է կամ հեմոդիալեզը։ Մեր մարզում քիչ չեն հեմոդիալեզի կարիք ունեցող հիվանդները։ Մարդիկ դիալեզ ստանալու համար շաբաթը մի քանի անգամ հարյուրավոր կիլոմետր ճանապարհ էին կտրում մայրաքաղաքի և այլ բժշկական կենտրոններում բուժվելու համար։ Մարտուն ու բժշկական կենտրոնի տնօրեն Անդրանիկ Հարությունյանը նման մի բաժանմունք ունենալու ցանկությունը ի վերջո իրականություն դարձրեց։ Մարզային կառույցը դիմել էին մեր մարզպետին պարոն Սանուսյանին և Սանուսյան հարցը բացած ձայներ նախարարության մակարդակով առաջարկություն արվա, որ նոր հիվանդանոցը պետք է սարքելուց, ասենք, ընդգրկվի դիալիզի բաժանմունք, քանի որ հիվանդները շատ էին և խնդիրներ էր գնալ Երևան գալ, որոշեցին, որ հին մասնաշենքը վերանորոգենք, բացվի համապատասխան բաժանմունքը։ Առողջապահության նախարարությունը խոստացավ օգնել սարքավորումներով և այն պատվիրվեց արտասահմանում։ 100 միլիոն դրամ արժողությամբ սարքավորումները ստացվեցին ժամանակին։ Այդ նպատակի համար բժշկական կենտրոնում հատկացված տարածքի ամբողջ վերանորոգման աշխատանքները կատարվեցին տնօրենի և բարի մարդկանց անձնական միջոցների հաշվին։ Կառավարության որոշում արվա, որ հին մասնաշենքում պետք է նորը միջև շահագործման հանձնելը 22 հուլիս, բաժանմունքը բացվի հնում պետական միջոցներով սարքավորումների, հիմնական սարքավորումների պետական միջոցների հաշվին։ Դիալեզի օգնությամբ արհեստական պայմաններում իրականացվում է այն աշխատանքը, որ առողջ երիկամն է անում, այն արյուն է վերցնում օրգանիզմից, մաքրում և ետ վերադարձնում։ Գործընթացը սովորաբար շաբաթական 3 անգամ է իրականացվում 3-ից 4 ժամ տևողությամբ։ Մարտունու հեմոդիալիզի բաժանմունքը սկսել է գործել 2020 թվականի հունվարի 29-ից, առաջին սեանսը արել ենք, կատարել ենք հունվարի 29-ին։ Վերանորոգվել է տնօրենի անձնական միջոցներով, տեսնում եք փայլուն պայմանները, ընդունել են 23 հիվանդ, որոնցից 19-ը նախկինում դիալիզ են ստացել Գավառում, Գավառի բժշկական կենտրոնում, մյուսները դիալիզ են ստացել Երևանի տարբեր կենտրոններում, Սուրբ Գրիգոր Լիսավորիչ բժշկական կենտրոնում, Էրեբունու բժշկական կենտրոնում, այլ բժշկական կենտրոններ։ Փորձառու բժշկու ամենօրյա հոգատարության ներքո իրենց բուժումն են ստանում 29 հիվանդներ։ Սրտի ցավ է ապրում, որ ավելացել է դիալեզի կարիք ունեցողների թիվը։ 2020 թվականից մինչ այսօր մեր հիվանդների թիվը ցավոք սրտի իհարկե ավելացել են, բայց հիվանդները սպասարկումից շատ գոհ են, պայմաններից շատ գոհ են։ Կարծում եմ, որ հիվանդները իրենք էլ կնշեն, ստանում են ամբողջ սպասարկումը ամբողջ ծավալով, դեղորայքով։
Մայրաքաղաքի բժշկական կենտրոններում վերապատրաստում անցած բուժանձնակազմի անդամները լավ գիտեն իրենց գործը, և պատահական չէ, որ հիվանդները առանձնակի ակնածանքով են խոսում նրանց հասցեին։ Ինչպես եք ձեզ զգում, այստեղ ինչպես են դիալիզի աշխատանքները տարվում։ Շատ օրինակապ, շատ լավ, շնորհակալ ենք ստեղի բժշկուց, աղջիկներից։ 3 տարի գավառում ենք եղել դիալիզի, մի քանի ամիս Երևանում, հետո տեղափոխվել ենք արդեն Մարտունի։ Առավելությունները շատ-շատ են, անձնակազմը շատ լավ աշխատում, մաքուր, աղջիկները մաքուր, նորմալ աշխատում են, շատ շնորհակալ ենք։ Մեր հիվանդին ժամանակին ոնց որ ասում է տիրություն են անում, դաժե առանց մեզ, ամեն ինչ նորմալ է։ Կուրթից եմ ես, մայիսին 2-րդ տարին լրանում եմ, որ դիալիզի եմ, ես 9 ամիս գնացել եմ Գրիգոր Լուսավորիչ, մասիվ, առավոտ գնացել եմ, իրիկունը հետ եմ եկել, ուշկես գիշերին հետ եմ եկել, հետո տեղափոխվել եմ էստեղ։ Շատ շնորհակալ եմ ես քույրերից էլ, բժշկից էլ, բոլորից շնորհակալ եմ ես, շատ արտակարգ, ոնց որ մի տան անդամ լինեն։ Վերին գետաշենցի ուսուցչուհի Լյուսիա Պետրոսյանը արդեն 6 տարի դիալիզ է ընդունում, որից 1 տարին Մարտունու բժշկական կենտրոնում։ Արդեն տարի մի ամիս է և ամեն ձևով գոհ ենք մեր տնօրինությունից, մեր բուժանձնակազմից, պայմաններից, ամեն ինչ տեղը տեղ։ Այստեղ գալուց բարեամբույր եմ թուրեցին մեզ, շատ լավ, շատ գոյամ ասաղեց։ Հեմոդիալեզի բաժանմունքը կարճ պատմություն ունի, բայց հասցրել է այդ ընթացքում լուրջ օգնություն ցուցաբերել երիկամային ծանր հիվանդություն ունեցող պացիենտներին։ Բժշկական կենտրոնը պետական միջոցների աշխին ունեցավ նաև 98 միլիոն աջակցությամբ թթվասնի արտադրության արտադրամաս, որը միակն է մարզում, և այն մեծ դեր խաղաց հատկապես COVID-ի համավարակի ժամանակ։ Եվ այժմ էլ թթվածին է մատակարարում այլ բուժաստատություններին։ Մարտունի բժշկական կենտրոնում բացված հեմոդիալեզի բաժանմունքը և թթվածնի արտադրամասը մեծ նվեր է ինչպես Մարտունու, այնպես էլ հարևան տարածաշրջանի հիվանդների համար։ Առողջ սերունդ ունենալու համար հարկավոր է ունենալ նաև այնպիսի մի վայր, ինչպիսին է Ոսկեփորիկ գեղագիտական զարգացման կենտրոնը, որտեղ երեխաները զարգացնում են իրենց գիտելիքները, բուժում ստանում և բնականոն հունով անցկացնում իրենց առօրյան։ Մանրամասները տեսանյութում։ Մատաղ սերնդի դաստիարակության ու զարգացման համար շատ գործոններ են անհրաժեշտ, սակայն իր ուրույն դերն ու նշանակություն ունի սեփական մշակույթի ճանաչումն ու պահպանումը։ Մարտունի քաղաքում այդ ուղղությամբ ուղղորդված աշխատանքներ է տանում Ոսկեփորի գեղագիտության զարգացման կենտրոնը, որտեղ երեխաները սովորում են երաժշտություն, կերպարվեստ, ազգագրություն և այլն։ Ոսկեփորիկն իրականացնում է նաև մի շարք թերապիաներ. Ֆիզիոթերապիա, խոսքի թերապիա, զգայական ինտեգրում, գրավոր խոսքի շտկողական թերապիաներ, ինչպես նաև կանիս թերապիա, ձիաբուժություն, տարրա ճանաչություն։ Ոսկեփորիկում իրականացվում է զգայական ինտեգրում, տեսողության, լսողության, շոշափելիքի և զգայարաների, որի միջոցով երեխաներն ինֆորմացիա են ստանում։ Զգայական ինտեգրացիան գործընթաց է, որը կազմակերպում է երեխաների զարգացումը և ընկալման ընկալումը շրջապատող միջավայրում։ Զգայական ինտեգրացիան իրականացվում է աշխատանք երեխայի զգայարաների հետ։ Ոսկեփորի գեղագիտության զարգացման կենտրոնի տնօրեն Անի Ադիլխայանը նշում է, որ հաշվանդամ երեխաները ոսկեփորի հաճախելով հնարավորություն են ստանում վիրահատվելու, և նշում, որ ոսկեփորիկն ունի նոր ծրագրեր։ Երեխաներ, որոնք նաև անցել են վիրահատություն, ոմանք իրանցից անցել են անգամ 2-րդ վիրահատությունը։ Խոսքը գնում է Վիգմոր կլինիկի մասին, լավագույն կլինիկանից մեկի հետ Հայաստանի Հանրապետության մենք աշխատում ենք, պատմվում ենք աշխատել, և մեր երեխաներին վստահել ենք իրենց հրաշք ձեռքներին, և հետ վիրահատական շրջանը անցնում են երեխաները արդեն Ոսկեփորիկում։ Ոսկեփորիկ զարգացման կենտրոնը լի է նոր ծրագրերով, որոնց մասին ներկայիս չեմ ուզենա խոսել բարձրաձայնել, որովհետև իրենք ստեղծման, այդպես ասած, այդ փուլում են, բայց շուտով կլսենք նոր ծրագրերի մասին նաև։ Ոսկեփորիկը ունի նաև նախակրթարան, որտեղ երեխաները ծանոթանում են մեր հայկական ավանդական տոներին։ Երեխաներին ծանոթացնում ենք մեր հայկական ավանդական տոներին, ծեսերին, որպեսզի նրանց մեջ ամրապնդվի մեր հայկական ավանդույթը և նրանք ավելի մոտ լինեն իրենց արմատներին։
Ոսկեփորիկ հաճախող երեխաների ծնողները նշում են, որ իրենց երեխաները մեծ առաջընթացներ ունեն, եւ այդ ամենը ոսկեփորիկի աշխատակիցների ջերմ ու հոգատար վերաբերմունքի շնորհիվ է։ Ես մինչև այստեղ հաճախելու նույնիսկ քայլելու մասին խոսք լինել չէր կարող, իսկ հիմա մենք պատրաստվում ենք քայլքի հետազոտության։ Ամեն մի մանրուքը այստեղ ուսումնասիրվում է, ամեն մի երեխայի հետ կատարվում է առանձին յուրահատուկ աշխատանք, մերեկայի գլխավորությամբ, իրենց ծրագիրը տարբերվում է բոլոր ծրագրերից, որոնք որ ես գիտեմ, ամեն ձևի իրանք յուրահատուկ են, իրենց մոտեցումը, իրենց ամեն ինչը երեխաներին, կուզենան բոլորից անհատական շնորհակալություն հայտնել, եւ ամենակարևորը, որ այստեղ կա այն սերը, այն ջերմությունը, այն հոգատարությունը, որը ոչ մի տեղ ինձ թվում է չենք կարա գտնենք, հիպեղենք, բերենք։ Այսօրվա համար այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք մեր հետագա հաղորդումներին, ապրեցեք երկար եւ խաղաղ, բարին ձեզ հետ։